Վստահեմ իրա ներկայությունը շուտով շատ ավելի բացահայտ ձևով կզգանք, կվայելենք, ավելի շոշափելի կլինի ու գործերն էլ շատ ավելի մեծ կլինեն, քան մենք պատկերացնում ենք, որովհետև Սուրբ Հոգու քամին արդեն զգացվում է, ոնց Եղիան ասում էր, որ մի ձեռքի ամպի չէ, մի ձեռքի չափ ամպ եմ տեսնում, բայց հետո ուժեղ հորդանը պանձրելը բռնեց, հիմա հարաբանության մարդկային ձեռքը երկնքում էր, այդ ամպը երևում էր արդեն, ու այդ ճեղքումը գալիս էր, հրաշալի է այսին։ Մենք կարանք մեզ շատ փոքր տեսնենք, բայց վստահ եմ, որ դուք ամեն մեկդ գիտեք, որ մեծ գործ ունեք անելու։ Երբ որ Սուրբ Հոգին գա, մեր հետ միասին մենք մեծ գործ կանենք, իր հետ միասին մենք էլ կմիանանք ու այդ գործը կանենք։ Ես աղոթքի ժամանակ մի բան էի մտածում, ասում, ինչքան փակված դռներ կան, որ մենք մտածում ենք, մենք փոքր ենք, ինչ պիտի անենք, բանալին էլ դռնից շատ փոքր է, ամեն մի 100 անգամ, եթե ոչ ավել փոքր է ինքը դեռնից, բայց բացում է այդ դուրը։ Աստված մեզ որպես բանալիներ է դրել այստեղ, ամեն մեկիս ու մենք բոլորս միասին, որպես եկեղեցի, որպես մեկ մարմին, բոլորս միասին ու առանցին ամեն մեկս մի բանալի ենք։ Երբ որ փառաբանությունն է բարձրանում, երբ որ սերն է եկեղեցու մեջ զորավոր, երբ որ եկեղեցին գիտի իր տեղը, իր անելիքը ու դրա մեջ է լինում, վստահ եմ մեր ազգի համար շատ դռներ կբացվեն, այն ինչ որ այսօր փակաթվում կբացվի։ Իզուր չի, որ այսօր մենք ստեղ ենք, վայելում ենք տիրոջը, փառաբանում ենք իրան, վստահ եմ, որ Աստծո մեծ գործ կանենք։ Տերը օրհնի ձեզ, ուրախ եմ, որ ձեր մեջ եմ, ուզում եմ փոխանցեմ ձեզ այն ինչ որ սրտից դրվել է։ Երբ որ ցանկացած հողի մի տեղից գնում ու մտածում ենք, որ այն այդտեղ չի գալու, օրինակ ոնց Պողոս Առաքյալը Եփեսոսի եկեղեցուց, որ գործքի 20-ում կարդացել եք, երբ որ հեռանում էր ինքը, հիշում եք այդ հատվածը, երբ որ հավաքեց բոլոր երեցներին, բոլոր հովիվներին, ծառայողներին հավաքեց ու ասեց, որ 3.5 տարի գիշեր ցերեք խրատել եմ ձեզ, ասեց։ Ես երբ որ կարդում եմ այս խոսքերը, Ռաֆի եղբայրն է միտս գալիս, որտեղ իսկապես առավելություն կա, իհարկե Պողոսն 3.5 տարի, Ռաֆի եղբայրն արդեն շատ այդ գիշեր ցերեք խրատել, ես իմ կյանքում ունեցել եմ, դրա համար փառք եմ տալիս Աստծուն իմ հովվի համար։ Պողոս Առաքյալն ասում է, գիշեր ցերեք խրատել եմ ձեզ, ու երբ որ ինքնավարտում է իր պատգամը, մի բան է ասում, որ շատ կարևոր է, ամեն, եթե դու վերջի անգամ ես նրանց մեջ ում սիրել ես, ու գիշեր ցերեք խրատել ես, ու վերջի անգամ ես իրանց մեջ, ու գիտես, որ էլ չես տեսնել, ու այն ժամանակ գիտեք, Skype-ը չկար, հեռախոսը չկար, որ Պողոսը զանգեր, շատ նամակ պիտի գրեր, մինչև տեղ էր հասնում, գուցե շատ բաներ արդեն ուրիշ ձև էր լինում, ամենակարևոր բանն էր ասում Պողոս Առաքյալը, որտեղ վերջի խոսքն էր, որ ինքն ասում էր, ու ես վստահ եմ, որ էլի շատ կարևոր էր Պողոսի սրտի մեջ, որ Եփեսոսի եկեղեցին էսի ճիշտ հասկանա, ու այդ խոսքը գրված է Գործքի 20-ում, 29 խոսքից, որովհետև ես գիտեմ, ասում է Պողոսը, որ իմ հեռանալուց հետո հափշտակով գայլեր կգան ձեր մեջ, որ հոտի չեն խնայի։ Շատ զորավոր է ասում Պողոս Առաքյալը, ասում է, ես գնում եմ ու հափշտակով գայլեր կգան։ Ես այսօր ուզում եմ մենք տեսնենք, ով է այդ հափշտակով գայլը կամ գայլերը, ավելի ճիշտ կլինի, որ կտեսնենք, որ ով չի, ինչ է, կոնկրետ այն պատգամը, որ ես ուզում եմ փոխանցեմ, ինքը ով չի, այլ ինչ է այդ հափշտակով գայլը, որ Պողոս Առաքյալն ուզում է, որ եկեղեցում չլինի։ Եթե ձեզանից մարդիկ վեր կգենան, այսինքն ձեր ներսից, գիտեք շատ անգամ ենք հափշտակով գայլ ասելով հասկանում են դրսինները, Իսրայելը երբեք չէր ուշվի դրսի հակառակորդներից, եթե ներսում խնդիրներ չլիներ, եթե ներսում ամեն բան լավ լիներ, ես ուզում եմ մենք չնայենք եկեղեցու ներսում, նայենք ամեն մեկս մեր ներսում, խոսքս անհատական է, խոսքս չի վերաբերում, հիմա այն ինչ որ ես ստացել եմ, ուզում եմ փոխանցեմ, չի վերաբերում ընդհանուր եկեղեցուն, այլ ամեն մարդ իր ներսը, հափշտակով գայլը մեր ներսից է դուրս գալիս, իմ ներսից, սենց ասեմ, որ ավելի ճիշտ լինի, քո դեպքում քո ներսից, հափշտակով գայլը ընդհանուր մի բան չի, ասում եմ ձեր ներսից դուրս կգա, քո ներսից, ես իրավունք ունեմ, երբ որս աչքի շուղը հանելու, քանի աչքի միջի գերանը չեմ հանել, ամեն, ու ամեն մեկս այսօր մեր ներսը պիտի նայենք ու բռնենք, ինչ հափշտակով գայլ կա մեր մեջ, կոնկրետ կնայենք Եփեսոսի եկեղեցին, բայց եթե ձեզանից մարդիկ վեր կգնան, որ ծուր բաներ կխոսեն, որ աշակերտներին իրենց ետևից քաշեն, գիտեք որն է ստեղ հափշտակով գայլը, ծուր խոսքը,
խոսքը, որ նպատակից շեղված է, երբ է մեր մեջ հայտնվում հափշտակող գայլը, երբ որ դու Աստծո խոսքից շեղվում ես, Սատանայի հիմնական նպատակը գիտեք որն է, որքո ներսում թեկուզ բերի Աստծո խոսքը, բայց մի փոքր շեղված, ու ամեն մեկից թվում է, թե դա հենց ճիշտ այն խոսքն է, որ Աստված ուզում է, ու մենք ամեն մեկս վերցնում ենք այդ խոսքը ու մեր ներսում պահում ենք, չմտածելով, որ դա շեղվել է տասից, տասին էլ չի խփում, մի փոքր շեղումն Աստծո խոսքից քո ներսը կավիրին կոչնչացնի։ Երբ որ Աստված ուզում էր Ակաբի թագավորությունը քանդեր, ինքը հավաքել էր բոլոր հրեշտակներին, հրեշտակապետներն էլ վստահ են ընդեղ էին, Միքայելը, Գաբրիելը, բոլորը ընդեղ էին, նույնիսկ դևերն ընդեղ էին, ու Աստված ասեց, ով կարա Ակաբի թագավորությունը քանդի, ոչ Գաբրիելը, ոչ Միքայելը ու ոչ մեկ չէին կարողանում մի բան ասեին, որով են թագավորությունը քանդվել։ Մի հատ փոքրիկ դեր հելավ, ասեց, ես կարող եմ դա անել, ասեց, ինչպես, ասեց, կգնամ նրա մարգարեների բերանում, ծուր խոսք կդառնամ, մի փոքր շեղված խոսք կդառնամ, Աստված ասեց, դու կանես և կհաջողվես, ու հենց այդ ձևը լեղավ թագավորությունը քանդվեց մի քանի օրվա ընթացքում, ինչի համար, որտեղ շեղված խոսք կար։ Մենք շատ անգամ սրան լուրջ չենք նայում, խոսքը, որ դու ընդունել ես, ինչ ձև ես ընդունել, գիտեք ինչ է անում Սատանան, գալիս է շեշտի տեղն է փոխում քո կյանքում, դու նույն խոսքը ընդունել ես, բայց շեշտը լրիվ ուրիշ տեղ է դնում Սատանան։ Երբ որ Աստված խոսում է հնազանդության մասին, ասում է ծածկվեք ձեր ամուսնու հնազանդությունով, մարդիկ շեշտը դնում են գլխաշորի վրա, չնայելով, որ շեշտը դրված է հնազանդության վրա, հնազանդությունը կորում է, արտաքին ինչ-որ մի բան մնում է, ու մեր կյանքում շատ անգամ մենք չենք զգում, որ վերածվում ենք կրոնավորների, նույն Աստծո խոսքը ունենալով մեր մեջ, ուղղակի շեշտը մի փոքր Սատանան փոխել է, կամ դու ընդունում ես Աստծո խոսքը հենց ինձ ոնց քեզ ձեռք է տալիս։ Բոլորը սիրում ենք այս խոսքը, ինչ որ խնդրես, կլինի քեզ, ամեն, բայց ինչև այդ գրված է, եթե դուք իմ մեջ լինեք ու իմ խոսքերը ձեր մեջ լինեն, ինչքան ենք մենք սրա վրա կենտրոնանում, մենք բոլորս դրոշակի նման պահել ենք, եթե ես խնդրեմ, Աստված պիտի տա ինձ, բայց մինչև այդ Աստված ասում է, որ եթե դու իմ մեջ լինես, ամեն, ինչ անշնակում Քրիստոսի մեջ լինել, Քրիստոսի մեջ լինել նշանակում է, ոնց ձուկը ջրի մեջ է, այսինքն կենցաղը փոխված է, ինքը դրսում չի կարա ապրի։ Քրիստոսի մեջ լինել չի նշանակում ուղղակի օրվա մեջ երկու անգամ գալ Քրիստոսի ներկայության մեջ, նշանակում է աշխարհում խեղդվել, որ դու չես կարա աշխարհում ապրես, ու Աստծո խոսքն է քո մեջ ապրում, ամեն, երբ որ մեր կյանքում էսի լինում, մնացած բաներն էլ կլինեն, բայց մենք շատ անգամ Աստծո խոսքը ճիշտ չենք կարող ընդունենք, որովհետև մեր կյանքում կրոնա լինում։ Մի անգամ Հիսուսը մտավ տաճար, տեսավ մի անգին, 18 տարվա հիվանդ, ասում Աստծո խոսքը, երբ որ Հիսուսն այս կնոջը բժշկեց, Սուրբ Գիրքը գրում է, որ եկավ քահանան կամ ըտեղի ծառայող ու ասեց, այսօր շաբաթ է, պիտի դա չլինի, պիտի այսօր դա չլիներ, այսօր շաբաթ է։ Քրիստոսը տեսնում էր 18 տարվա ցավ, այս մարդը մենակ մի օր էր տեսնում։ Երբ որ Աստծո խոսքը ճիշտ ձևով գալիս է մեր կյանքի մեջ, ամբողջ անցյալի պատմությունը ցավը մեր համար իրական է դարձնում ու մենք տեսնում ենք դա։ Իսկ նա, ով կրոնավոր է, խոսքը ընդունել է, ուղղակի դեպի ոնց ինքն ընդունել է, ասենք որպես կրոն, ոնց իրան է ձեռք տվել ինքը ընդունել է, շեղված խոսքն է ընդունել, իր համար Աստծո խոսքը ընդամենը մի օր է, ինքը մի օրից են գողում, բան չի տեսնում։ Հիսուսն ասում էր, իրավունք էր, որ այս կինը լավ լիներ։ Եթե Աստծո խոսքը քո մեջ ճիշտ է, դու Աստծո խոսքի իրավունքը կհասկանաս, իշխանությունը կհասկանաս, զորությունը կհասկանաս։ Մեր կյանքում շատ անգամ դա չի լինում, որտեղ խոսքը մի փոքր շեղված է բերում Սատանան։ Հափշտակող գայլը դա շեղված խոսքն է, ծրված խոսքն է, որ մեր կյանքում գալիս է։ Բայց ես ուզում եմ այսօր նայեմ, ինչ խոսք էր, որ շեղվել էր Եփեսոսի եկեղեցում։ Գիտեք, որ հայտնության մեջ Եփեսոսի եկեղեցու մասին գրված է, ու Պողոս Առաքյալը մոտ 30 տարի առաջ Մարգարյանում է, որ ձեր մեջ կմտնի հափշտակող գայլ, ու եթե կարդացել եք, վստահ եմ կարդացել եք, հափշտակող գայլ է լեսի, որովհետև ինչ է ասում Սուրբ Գիրքը, ասում է, որ Հիսուսն ասում է, աշտանակը կշարժեմ տեղից, այսինքն քո լույսը կմարի, ինչ-որ մի բան կփոխվի, ես դժգոհ եմ քեզանից, ասում է, այս եկեղեցուն է ասում, ինչի համար, ինչ որ մի աստվածային խոսք շեղվել էր իրա ճիշտ նպատակից, որն էր դա։ Եփեսոսի եկեղեցում, երբ որ Հիսուսը խոսում է, հայտության երկրորդ գլխի առաջին խոսքից ասում է, Եփեսոսի եկեղեցու հրեշտակին գրին,
Սայ ասում նա, որ 7-ը աստղեր իրաջ ձեռքի մեջ ունի, որ 7-ը ոսկե ճրակականների մեջ ման է գալիս։ Շարունակությունը գիտեք, ասում է, որ դու կորցրել ես քո սերն առաջի, ամեն։ Դու կորցրել ես քո առաջի սերը, հիշիր որտեղից ընկար ու վերականգնվիր, ասում Աստծո խոսքը։ Գիտեք ինչ է շեղվել Եփեսոսում, հենց առաջին խոսքում գրված է, որ խոսքներ շեղվել։ Ես նա եմ, որ 7-ը աստղեր իմ ձեռքի մեջ ունեմ։ Եփեսոսի եկեղեցին էլ մենք էլ մի գաղափար ունենք, ինչ է նշանակում աստղ։ Մենք բոլորս հասկանում ենք, աստղ նշանակում է մեր մարդկային հասկացողության, ոչ թե տիեզերքի աստղը մենակ, մեր մարդկային հասկացողության աստղ նշանակում է տաղանդավոր, աստղ նշանակում է պարգևներ ունեցող։ Եթե մեկը լավ երգում է կամ ինչ որ մի բանի մեջ ինքն ուժեղ է, մենք իրան աստղ ենք համարում, բայց դեռ շատ պարզ Հիսուսն ասում է, որ աստղը նա է, ով իմ սրտի մոտ է, ով իմ ձեռքի մեջ է։ Աստղերը նրանք չեն, ովքեր տաղանդներ ունեն, աստղերը նրանք են, ովքեր Քրիստոսի մոտ են ու կարողանում են Քրիստոսի լույսը արտացոլել։ Այս գաղափարը Եփեսոսի եկեղեցու մեջ մի կողմ էր դրվել, ուժեղ պարգևներ ունեին, առաքյալների սուտ բռնում էին, ամեն ինչ իրանց մոտ շատ ուժեղ էր, զանազանություն ու շատ բաներ իրանց մոտ շատ ուժեղ էր, ու իրանց թվում էր, թե հենց աստղ լինելը սա է, բայց իրական աստղը նա չի, ով տաղանդներ ու պարգևներ ունի, իրական աստղը նա է, ով ամեն օր Հիսուսին մոտենում է, ամեն։ Հիսուսն ասում է, որ այդ աստղերն իմ ձեռքի մեջ էին, երբեք Հիսուս թույլ չի տա, որ իր զավակներ, իր աստղեր իրանց երկնքում զգան, որ իրանց երևակայեն։ Հիսուսը երբեք թույլ չի տա, որ ես ինձ երևակայեմ, որ ես ինձ աստղ եմ ներկայացնում, որ միշտ ինձ երկնքից, 7-րդ երկնքից ինքին ցած է բերում։ Ինքին իջեցնում է, որ ես չի երևակայեմ, ամեն։ Եթե ես սկսել եմ ինձ երևակայել, ես իր ձեռքի մեջ եմ, ամեն անգամ Հիսուսը վերցնում է ինձ, որ մոտեցնի իր սրտին ու ես իր սրտի մոտ լինեմ։ Աստղերը նրանք են, ովքեր հասկանում են, որ իրանք երևակայելու ոչ մի բան չունեն, իրանք ոչ մի պարգև տաղանդ չունեն, որով պիտի իրանք ինչ որ մի բան զգան, ինչ որ մենք ունենք իրանից է, ամեն։ Ճշմարիտ աստղը նա է, ով հասկանում է, որ ինքն իրանից ոչ մի բան չի ներկայացնում, միշտ էսի առաջի դասն է, որ Աստված տվել է իր ծառաներին, որովհետև Սուրբ Գրքի մեջ, երբ որ Աստված Մոսեսին էր կանչում, ասում էր կոշիկները թանիր, ու երբ որ Հեսուին էր կանչում, ասում էր կոշիկները թանիր, հին գտակարանում կոշիկը հանել նշանակում էր, որ այն հարցը, որի հետ ես պիտի ամուսնանամ, ելիմը չի, ում որ կոշիկը տալիս եմ, իրավունք ու իշխանությունն իրան ունն է։ Աստված հենց սկզբից ասում էր, որ Մովսես, Հեսու, իմ ժողովրդի վրա իշխանություն չունեք, ինքը ձերը չի, իմն է, պարգևների վրա իշխանություն չունեք, ինչ որ ես ձեզ տվել եմ, դրանք ձերը չեն, ամեն։ Ես իմ կյանքում մենակ մի բան ունեմ, ու դա Աստված է։ Դուք Սաղմոսի մեջ չեք հանդիպի, որ Դավիթն ասեր, իմ թագավորություն, իմ աթոռ, հեշտ լսել եք Դավիթը, դες միած Սաղմոս գրի, բայց Դավիթը գրում էր իմ Աստված, ամեն։ Որովհետև Դավիթը գիտեր, ինքը ոչ մի բան չունի, միակ բանը, որ ինքն ունի, դրան ուն Աստված է, ամեն։ Եթե դու աստղ ես, պիտի իմանաս, քոնը մենակ լույսն է, որ գալիս է Հիսուսից, քոնը մենակ Հիսուսն է, դու ուրիշ ոչ մի բան չունես, ինչքան ենք մենք ջանք անում Հիսուսին մոտենալու, ոչ մի պարգևիշ չի կարա աստղ դարձնի, ոչ մի տաղանդ, ոչ մի բան, որ ես ստացել եմ, չի կարա ինձ աստղ դարձնի։ Եթե մի բան արեցի, ծառայեցի, պիտի շտապեմ, ցածիշտեմ, Քրիստոսի ձեռքի մեջ լինեմ, ամեն։ Ինչքան ենք մենք ձգտում Քրիստոսին մոտենալու, ինչքան ենք ուզում Հիսուսին մոտ լինենք։ Սուրբ Գրքի մեջ գրված այս հայտության մեջ շատ հետաքրքիր ձևով գրում է, ու ասում է, հիշիր որտեղից ընկար։ Ինչի համար է մարդուն ասում հիշիր, եթե Սուրբ Գրքի մեջ նույն Հիսուսն ասել էր, որ Սուրբ Հոգին որ գա կհիշեցնի ձեզի։ Ինչի համար, թող Սուրբ Հոգին հիշեցներ Եփեսոսի եկեղեցին, ինչի համար ստեղ ասում է, որ դու հիշիր, որտեղ Եփեսոսի եկեղեցին հիշեցնողին էր մոռացել։ Մենք շատ անգամ էլ հիշեցնողին ենք մոռանում, որի անունը Սուրբ Հոգի է։ Երբ որ ստեղ երկում էինք ու Սուրբ Հոգու մասին այդ բառերը, որ երկվում ու ասում էր սրտիս մեջ մի բան, կծկվում էր, ինչի համար, որտեղ ինքն ինձ հարազատ է, ոնց ձեզ հարազատ է, ամեն, ու մենք շատ անգամ մենակ փառաբանության ժամանակ ենք այդ կծկում, այդ սեր, այդ հարազատ գրկել զգում, այնիշ մենք մեր ամբողջ կյանքի ընթացքում պիտի զգայինք էդի։ Ինչի համար իմ ամբողջ ես ընթացքի ժամանակ ես մի պահկան չեմ առնում ու ասում Սուրբ Հոգի, ոնց որ դու էլ էիր, ոնց որ դու եկաս, դու եկել ես, դու իմ ներսում ես, ուզում եմ քեզ միատը զգամ։
իմ համար ամենացավը Սուրբ Գիրքի մեջ գիտեք որ մասերն է, որ ասում Աբրահամի Աստված, Իսահակի Աստված ու Հակոբի Աստված։ Ազգաբանությունը գնում է երկար, բայց Աստված է Սիրեկի Աստվածն է։ Ինչի համար ազգաբանության մեջ չի շարունակվում սա, ու երբ որ քո ազգաբանությունը գրվի, ուղղակի քո անունը կգրվի, թե նաև Աստծո անունը քո հետ, դու իր մտերիմ բարեկամն ես, դու իր ընկերն ես, թե չէ, եթե այդ ձևը դու Աստծո ես, եթե այդ ձև չի, դու ընդհանրապես Աստծո լինելու ոչ իրավունք ունես, ոչ էլ այդ անունը քո վրա պիտի գա, ամեն, ինքդ ես քեզ Աստծո համարում ու մարդիկ, որ խոսքը սխալ են հասկացել, քեզ Աստծո կհամարեն, բայց դու ոչ մի բան քեզանից չես ներկայացնում, եթե չունես Հիսուսին, եթե Հիսուսը չի, եթե իր հետևած մտերմությունը չի։ Հայկության 12-ում գրում է, որ մի հատ ինտ է սա, եկեղեցին էր, լուսինը ոտների տակ աստղերը գլխի վրա, ամեն։ Հայկության 2-րդ գրքում գրում է, որ այդ աստղերը Քրիստոսի ձեռքի մեջ էին, ինչն է բերում Քրիստոսի ձեռքը եկեղեցու գլխին, միայն աստղերի ներկայությունը եկեղեցու մեջ։ Եթե եկեղեցին իր մեջ ունի աստղեր, Հիսուսի ձեռքը իջնի կնոջ վրա, Հիսուսի ձեռքը իջնի եկեղեցու վրա, ամեն։ Ինչի համար, որտեղ եկեղեցում աստղեր կան։ Աստղերը նրանք չեն, որ տաղանդավոր են, տաղանդավորները երբեք Հիսուսին չեն բերել, ու Հիսուսի ձեռքն ու զորությունը չեն բերել եկեղեցու մեջ։ Հիսուսի ձեռքն ու զորությունը բերում են նրանք, ովքեր Աստծուն մոտենում են, ամեն, ու իրենք մի հատ կարևոր ժամանակաշրջան են բերում եկեղեցու մեջ։ Լուսինը կնոջ ոտքերի տակ, ամեն, գիշերը պարտված է։ Գիշերը պարտված է, մեր կյանքում գիշերը, նեղությունը, դժվարությունները, հիվանդությունները երբեք չեն պարտվի, եթե աստղեր չլինեն, եթե մենք ինքներս ամեն մեկը չմորոշենք աստղ դառնալու։ Երբ որ եկեղեցում կան աստղեր, գիշերը պարտված է, հիվանդությունը պարտված է, նեղություններն ընկած են, ինչ որ այսօր բարձրացել է քո վրա ու քո կյանքում խավար է բերել, ինքը պարտված է քո առաջ, ինքը ընկած է, ինչի համար, որտեղ դու աստղ ես, որտեղ դու աստղ ես, լուսինը բերել ես ոտքերի տակ, ամեն։ Եթե իսկականից մենք աստղ լինենք, մենք խավարից չենք վախենա, մենք ոչ մի նեղությունից չենք վախենա, որտեղ լուսինը պարտված է, որտեղ նեղություններն ընկած են, ամեն։ Այս վերջերս ես մի հատ համար Աստծո խոսքից ինձ բացվեց, Հայկության մեջ 666-ի մասին է գրում, ու Հովհաննեսն ասում է հաշվիր, հաշվիր, եթե ունես իմաստություն, հաշվիր, ամբողջ եկեղեցին իրան իմաստունի տեղ ա դրել, արդեն 2000 տարի ա, Հովան, եթե էդի պետք լիներ, Հովհաննեսն ինքը կհաշվեր ու կգրեր, ու մենք շարունակում ենք հաշվել, ավարտվում է այդ խոսքը, դենց մյուս գլուխը սկսում է 144,000 ա, Հիսուսի հետ չէին են հաշվում, մտքներով չեն անցնում հաշվել, իրանք փառաբանում էին տիրոջը, ու տերն ասես մի հաշվի, փառաբանի, մի հաշվի, փառաբանի, քեզ իմաստունի տեղ մի դիր, որ սկսես հաշվել։ Գիտեք որն է մեր խնդիրը շատ անգամ, մենք լուսինը պարտված չենք տեսնում, որտեղ աստղ չենք, ու մենք շարունակում ենք հաշվել այս նեղությունից, ոնց են դուրս գալու, գումարս արդյոք կհերիքի, ու ես սկսում եմ հաշվել, ու միշտ գալիս եմ մի տեղ, որ եթե 10-րդը չտամ կհերիքի, եթե ընցան չտամ կհերիքի, եթե ես ինչը չանեմ կհերիքի, ու մենք գալիս ենք միշտ այդ դեպի վրա սկսում ենք հաշվել, մենք հաշվողներ ենք դարձել, այն ինչ մենք պիտի փառաբանեինք, ամեն, մենք պիտի փառաբանության մեջ լինենք։ Երբ որ դու սկսում ես Աստծուն մոտենալ, երբ որ դու սկսում ես Աստծուն փառաբանել, միանգամից շրջադարձ է տեղի ունենում, միանգամից ամեն բան փոխվում է, ու լուսինը հայտնվում է ոտքերի տակ, գիշերը սկսում է պարտվել, ամեն բան սկսում է փոխվել, որտեղ դու փառաբանում ես ու տիրոջն ես մոտենում։ Սուրբ Գիրքը գրում է այդ 144,000-ը կանանց հետ չխառնակվեցին, իրանք երբեք կնոջ զրույցի հետ մաս ու բաժին չունեցան, կինը, որ դրախտում սատանայի հետ խոսում էր, իրանք դրա հետ ոչ մի խառնակություն չունեցան։ Եթե ես սատանայի ոչ մի միտք չընդունեմ, եթե ես բամբասանքի ու չարախոսության մեջ չլնեմ, եթե ես սրանցից մի կողմ լինեմ, որտեղ Հիսուսն ա, որտեղ 144,000-ը, որտեղ փառաբանությունն ա, որտեղ կյանքն ա, որտեղ Քրիստոսին մոտենալն ա, եթե ես այդտեղ լինեմ, ինչի՞ս պիտի վախենամ։ Եթե ես ճիշտ իմ տեղում լինեմ, ինչի՞ս պիտի վախենամ։ Մի անգամից լուսինը կգա ոտքերի տակ, մի անգամից գիշերը կքանգնի, ամեն, ու գիտեք ինչ են անում աստղերը։ Աստղերի հիմնական գործերից մեկն է, որ իրանք լուսաբաց են ստեղծում, որտեղ եթե օր լինի, լուսինը ոտքերի տակ օր լինի, աստղերն էլ չեն երևա։ Աստղերն երևում են ու գիշերը պարտված են լուսաբացի 5-7 առանք, ամեն, միշտ այդ արթնության շրջանը, եթե եկեղեցում կան աստղեր, եկեղեցում կլինի արթնություն,
Եկեղեցին միշտ լուսաբաց կունենա, եկեղեցին միշտ սեր, օշնություն ու հաղթական ընթացք կունենա, ինչի համար, որտեղ եկեղեցում աստղեր կան։ Մենք ամեն մեկս մտածում ենք, այդ աստղերն անպայման ծառայողները պիտի լինեն, դու ինքդ կարաս լինես։ Ինձ պետք չի տառան դաստր լինելու համար, ինձ պետք չի շատ բան, ինձ պետք է Քրիստոսին մոտենալ, իսկ Քրիստոսն ինձ մոտեցել է, ամեն, Քրիստոսն արդեն ինձ մոտեցել է, ես խնդիր չունեմ, ես կարամ ամենափոքր լինեմ, կարամ ամենամեծը լինեմ, կարևոր չի էսի, Քրիստոսը մոտեցել է ինձ, իմ համար արգելք չկա, կարամ մոտենամ Հիսուսին ու աստղ դառնամ, ու երբ որ աստղ դառնամ, ես ուղղակի եկեղեցու մեջ դրական հեղաշրջում կանեմ, իմ ազգի մեջ կանեմ, ինչի համար, որտեղ գիշերը կպարտվի ու ամեն բան շրջապատում կփոխվի, ուրիշ ձև կլինի, ամեն, Հիսուսին մոտենալը, մենք շատ անգամ օրենք ու շնորհք ենք ասում, գիտեք, որ դրանք նույն բաներն են, օրենք ու շնորհքը նույն բաներն են, մի տարբերությամբ, պատկերացրեք ինձ մի ալ մեքենա են տվել, ու այդ մեքենան ես նստած եմ, ոչ բարելիքի գումար ունեմ, ոչ քշել գիտեմ այդ մեքենան, ոչ էլ կանոնները գիտեմ։ Այսի օրենքն է, ես չեմ կարա այդ մեքենան քշեմ, բայց պատկերացրեք նույն վիճակն է, բայց ղեկին նստած արդեն ոչ թե ես եմ նստած, այլ Հիսուսն է նստած ղեկին, շնորհքն էսի է, որ դու ուղղակի իր կողքին նստած ես, ոչ մի բան չես անում, վարելիքի գումարը Հիսուսն ունի, ամեն ինչի գումարն ունի, ճանաչումը ոնց պիտի գնա, ամեն բան Հիսուսը գիտի, մեքենա վարելն էլ գիտի, դու իր հետ զրուցում ես ուղղակի, շնորհքն է, որ դու չես հաշվում, շնորհքն է, որ դու չես հոգանում, որ դու չես տանջվում, բայց դու Հիսուս ունես քո կողքին, ամեն, որն ամեն ինչ անում է, բայց դու չզրուցես էլ իր հետ, չշփվես իր հետ, ուղղակի քնես իր կողքին, Տերը մեզ կանչելա, որ մենք լուսաբաց բերենք, ամեն, որ մենք մեր շրջապատում փոփոխություն անենք, ու եթե մենք դա անենք, մենք իսկականից աստղեր ենք, աստղը նա է, ով մոտենում է Հիսուսին, բայց նաև աստղերը նրանք են, ովքեր խավարը ճանաչում են, ամեն, ունեն խավարի դիտակցում, իրանք միշտ գիշերն են երևում, իրանք ճանաչում են ինչա խավարը, ու իրանք ճանաչում են, որ խավարի մեջ լույս չի կարանվում, ես աստղ կլինեմ, եթե հասկանամ, որ խավարն ինձ լույս չի կարատա, ցավոք սրտի մենք շատերս, որ գալիս ենք եկեղեցի, դեռ շարունակում ենք խավարի մեջ լույս փնտրել, շատերը կազինոյի մեջ լույս են փնտրում, շատերն ասում են, եթե գնանք խաղանք, մի բան կաշխատենք ու իրանք սրա մեջ լույս են խնդրում, առաջինը ես պիտի Քրիստոսին մոտենամ, երկրորդը պիտի իմանամ, որ խավարն ինձ լույս երբեք չի կարատա, ամեն, ինչ որ կա խավարի մեջ, դա վատ է, ես պիտի հասկանամ, որ սրբությունը կարևոր է, սրբությունը կարևոր է, խավարի մեջ լույս չես կարա փնտրես ու չի կարա լինի, Աքարը Երիքովի նզովված ոսկու մեջ լույս տեսա, ինքն ասես, որ սա լույս կարա լինի, իմ ընտանիքը կարա օշնի ու ինչի հասա ինքը, մենք շատ անգամ աշխարհի մեջ շարունակում ենք լույս տեսնել, Տերն ուզում է, որ մենք սթափվենք, ինչ որ աշխարհից է, իր մեջ չի կարա լույս ունենալ, ամեն, ես կամ պիտի աստղ լինեմ Քրիստոսի լույսը ընդունող, կամ ես ուրիշ տեղերից է լույս կվերցնեմ ու կկործնեմ ամեն ինչ ու ավելի կխամրեմ ու կոչնչանամ, նախ եւ առաջ ես պիտի Քրիստոսին մոտենամ, երկրորդը ես պիտի խավարի լուրջ գիտակցում ունենամ, երբ որ խավարի գիտակցումը կա, ամեն բան փոխվում է մեր կյանքում, Սուրբ Գրքում մի հատ համար կա, Եղիսեի պատմությունն է, երբ որ Մարգարեի ձեռքից տապորն ընկել էր ջրի մեջ, ինքը գնաց ու ասեց, որ սիրելի Մարգարե, կացինս ջրի հատակումը, կացինս ջրի հատակումը, ու իմ Մարգարեականը, Մարգարեն, այդ րոպեին դրա համար պարտքի տակ է, ազատ չի Մարգարեություն, ինչի համար, որտեղ ծովի հատակում կացին կա, կացինը սպանության գործիքա նաև, մեղքի գործիքա, գուցե ներսումդ հատակումդ կացիններ կան դեռ պահած, եթե դու դրանք դուրս չբերես, եթե չսրբես, եթե թույլ չտաս, որ դրանք բարձրանան, Մարգարեականը չի խոսի քո կյանքում, Մարգարեականը գերության մեջ կլինի, եթե ուզում ես իսկապես աստղ լինես, դու պիտի ինչ որ հատակում ընկած է դուրս բերես, ինչքան ենք մենք համաձայն սրա հետ, որ եթե կա հատակում մի բան, մենք շատ անգամ կացին համարում ենք ինչ որ սուտ խոսալը կամ գողությունը, սենց բաներն ենք մեղք համարում, իսկ չարախոսությունը, եղբայրասպանությունը, մենք բաները, որ մեր սրտում շատ անգամ շարունակում են մնալ, սրանքով է դուրս բերելու, ինչի համար ես իմ ներսում շարունակ եմ պահել մի բան, որը Աստծուն հաջելի չի ու որը Մարգարեականը փակում է իմ կյանքում, Մարգարեականն իմ վրա լույս կարձակի, եթե ես այդ կացինները դուրս բերեմ, եթե ես որոշում կայացնեմ Սուրբ կյանքը իմն է, ամեն,
սուրբ կյանքը իմնա խավարի մեջ լույս ես չեմ կարող ունենալ ու ես չպիտի փնտրեմ դա։ Այս վերջերս Ստեփանակերտի մեր քույրերից մեկը, երբ որ ուզել էր մտնել Ստեփան սուպերմարկետ, մի հատ պորտման էր գտել։ Վերցել էր մեջը 100 հազար դրամ։ Ինքն էլ գումարի շատ ուժեղ կարիք կար։ Մեր Ստեփանակերտի աննակուրն էր, բացել էր, տեսել էր անունազգանուն էլ կամ մեջը գրված։ Ես չի գիտեմ Մոսկվարը, ինքը սկսել էր այդ անունազգանով փնտրել իրան, ինքը դեռ նա աշխատանքի էր, բայց ինքը թողել էր ամեն բան, աշխատանքի տեղն իր վրա ծծաղում էին, ասում էին, «Ես քո գումարն եմ, ինչի համար ես դու սենց անում, ասել չէ, իմը լինել իմ անունազգանունը կլինել այնտեղ, իմը չի ես, ես պիտի գտնեմ»։ Գնացել էր տարբեր տեղեր, որ գտնել այդ կնոջը, ու ասում էր, երբ որ փողոցում ասում եմ, արդեն գնում եմ Արցախ Տելեկոմ, այնտեղ անունազգանով ճիշտ եմ գուցե հերապոսի համար իմանամ, մի հատ կին կողքովս անցավ, ասում նույն ռոպեի սուրքոքին ասես, որ իրա գումարն է, ասում է սկանդ արա, տեսա որ այդ կինը գնաց սուպերմարկետի դեմ, սկսեց ինչ-որ բան փնտրել, մոտեցա, ասում է գումարը տվեց իրան, ինքը ասում է շնորհակալություն հայտնեց ինձ, վերցես գումարն ու գնաց, ու ասում աշխատանքի տեղը շատ վրեստի ծավում էին, ու ասում էի գոնը մի բան տար քեզ, այսքան իրա համար արեցիր, ու ասում ես ասի, որ ինձ բարձրատրողը տերն է, ասում է նույն ռոպեին դուրը բացվեց, 12 հոգի ներս մտան ու ասեցին հենց քո մոտ ենք ուզում մեր մազերը կտրենք, ասում է այդ օրը ես մի երկու ժամվա մեջ 52 հազար դրամ աշխատեցի, 100 հազարից քիչ էր, բայց իմը դա էր ասում, խավարի մեջ լույս չփնտրեց ու Աստված օրհնեց իրան, գիտեք որ Աստված չի դադարել իրան օրհնել ու շարունակում է այս օրհնությունը ամեն, ես համատում եմ մեկի դեռ 30-60-100 Աստված շարունակելու է իրան օրհնել, ինչի համար, որտեղ եթե դու հավատալիմ ես, եթե գիտես որն է քոնը, որն է քո բաժինը, եթե դու գնահատում ես սրբությունը, Աստված կգնահատի քեզ ու կօրհնի քեզ ամեն, եթե ես ու դու ուզում ենք Քրիստոսի աստղերից լինենք, առաջինը մենք պիտի Հիսուսին մոտենանք, երկրորդը Հիսուսին մոտենալուց հետո մենք պիտի խավարի մեջ լույս չփնտրենք ամեն, մենք պիտի խավարի խորը գիտակցում ունենանք, որ դա խավար է ու դրա մեջ լույս չի կարա լինի, ես պիտի ճանաչեմ խավարը։ Երրորդը, եթե ես ուզում եմ որպես աստղ ինձանից լույս արձակեմ, ես պիտի հղկված լինեմ։ Եթե մենք հղկված չենք, մենք չենք կարա լույս արձակենք, ու Տերը շատ անգամ շարունակում է մեզ հղկել, ամեն, Տերը շարունակում է մեզ պատրաստել դրա համար, օր-օրի վրա մեր արձակած լույսը շատ ավելի ուժեղ ալնել, ինչի համար, որտեղ դու հղկվում ես, այն պատկերով, որ Տերը տվել է քեզ։ Հայտության մեջ գրված է, որ նրանք երկրորդ մահից չվնասվեցին, ովքեր են ուզում երկրորդ մահից ազատ լինեն։ Գիտեք, որ երկրորդ մահը հիմա էլ գործում է, հենց հիմա երկրորդ մահը գործում է շատ ավելի վտանգավոր ձևով, քան առաջին մահը, որտեղ առաջին մահը գիտեք որն է, առաջին մահն էն է, որ ես մահացա ու կանգնեցի Աստծո առաջ, ու այդ ռոպեին Աստված նայելու է, ինչքան իմ մեջ կար Հիսուսից, ինչքան կար սեր, ինչքան կար խաղաղություն, ինչքան կար օրհնություն, ինչքան կար Հիսուսի բնավորությունը, ամեն, առաջին մահը դրա վրա իշխանություն չունի, բայց երկրորդ մահը դրան է խփում, երկրորդ մահը դրան է սպանում ու շատերիս կյանքում հիմա էլ դա գործում է, երբ որ կանգնես Հիսուսի առաջ, երբ որ առաջին մահը գործի, եթե դատարկ եղար, ուրեմն երկրորդ մահը գործել է քո կյանքում, ինչն է մեր խնդիրը, որն է մեր կարևոր նպատակը, թույլ չտալ, որ երկրորդ մահը հիմա էլ շարունակի սպանել մեզ, հիմա էլ թույլ չտալ, որ երկրորդ մահը սպանի մեզ, ամեն, որովհետև երբ որ երկրորդ մահը գալիս է, ինքը ավելորդը չի հեռացնում, ինքը այն է հեռացնում, ինչ Հիսուսի պատկերն էր, ինքը դա է սպանում, ու Աստված ուզում է մենք սրանից ազատ լինենք, ամեն, վերջինը, որ աստղերի մասին ուզում եմ ասեմ, հետևյալն է, որ եթե ուշադիր նայեք, կտեսնեք, որ աստղը մենակ լույս չի տալիս, ինքն իրան ցույց տալիս, երբ որ ես տեսել եմ մենակ աստղը, ինքը ունի լույս, բայց ինքն իրան ցույց տալու համար է, ինքը չի լուսավորում իր ճանապարհը, երբ որ ես մենակ եմ ու եկեղեցու միաբանության մեջ չեմ, ես ինքս ինձ եմ ցույց տալիս, եթե ես չեմ ձգտում եկեղեցու միաբանության մեջ լինեմ, ես ընդհանրապես ցույց կտամ, ոչ թե ցույց կտամ այն իշխորներին ուզումը, շատ կարևոր է եկեղեցու մեջ հասկանալ ինչ է միաբանությունը ու դրա մեջ լինել, ամեն, ուզում ենք Քրիստոսի աստղերից լինենք, մարդիկ, ովքեր լուսավորում են շրջապատը, մեզ պետք է ճիշտ հասկանալ ինչ է դա, Հիսուսին մոտենալ, առաջինը Հիսուսին մոտենալ, ամեն, ինչքան Հիսուսին մոտենալ, ինչքան մենք սա ճիշտ հասկացանք, ամեն ինչ նորմալ կլինի, հավատալ Հիսուսին, վստահել Հիսուսին, իմանալ, որ Տերն է անողը, մենք սա պիտի հասկանանք, Հիսուսին մոտենալ նշանակում է վստահել իրան,
Ամեն հնարավոր չի դու Հիսուսին մոտենաս, Հիսուսին մոտ լինես ու իրան չվստահես։ Պատկերացրեք, մենք շատ անգամ մտածում ենք, ես ինքս տաղանդ չունեմ, ոչ մի տաղանդ ես չունեմ ու չեմ էլ մտածում դրա մասին, ուրախ եմ, որ չկա էլ, այնպես չի, որ ես միշտ ձգտել եմ տաղանդավոր լինեմ, չկա էլ, փոքր ժամանակ ձգտում էի տաղանդավոր ֆուտբոլիստներ, չկար էլ, ուրիշ ոչ մի տաղանդ չեմ ունեցել, չեմ էլ մտածել դրա մասին, կարևոր չի սա, կարևոր չի սա, լավը որ լինի, Տերն ա տվել, խոսքը դա չի, ամեն, բայց ամենակարևոր տաղանդն Աստծուն մոտենալն ու Աստծուն վստահելն ա, եթե սա կա իմ կյանքում, ես ամեն ինչ կարամ անեմ, ի՞նչ եք մտածում, եթե ստեղ միակ մրջեն լիներ կայնած, իմ փոխարեն, կարող ես գիրքը բարձրացնել, իսկ եթե ես խոսամ այդ մրջենի հետ, ու կարողանամ իրան ասեմ, որ դու կարաս ես գիրքը բարձրացնես, հավատքն ենք ներ, որ ինքը գար սկսել բարձրացնել, ամեն, 100% իմանալով, որ ինքը չի կարա բարձրացնի, 100% իմանալով, որ ինքը չի կարա բարձրացնի, իմ խոսքին վստահել, ու գար սկսել բարձրացնել, ու երբ որ առաջին անգամ անել ու տեսնել, չի բարձրանում, ինքը կմտածել ես գիրքն ա սխալ, չեր մտածի, որ ես սխալ եմ ասել, Աստծուն հավատալն ու վստահելն է սիրա, ու երբ որ ես մի 3 անգամ տեսնեմ, որ ինքը դա անում ա, գիտեք ինչ կարեմ, ես կողքիս կբռնեմ իրա հետ միասին ու բարձրացնեմ, իրա համար անհնարին բան չի լինի, որտեղ ինչ որ ես կարամ անեմ, ինքը կանի, ինչի համար ինձ մոտեցավ ու վստահեց ինձ։ Աստծուն մոտենալ ու Աստծուն վստահել են սա է նշանակում, որ մենք իրա ամեն մի ասածին հավատում ու վստահում ենք, իրա խոսքը ուղիղ ենք ընդունում, շեղումներ չկա, ուրիշ մի բան չկա, որ մտածես չէ, ես չեմ կարա էսի անեմ, դու ինքդ քեզ չես նայում, այլ իրան ես նայում, իրան լույսն ես արտացոլում, ամեն, ու երբ որ ձեր լինի, մեր համար ոչ մի աննարին բան չի լինի, ամենակարևորը, որ այսօր ուզում էի փոխանցեի հետևյալն էր, որ մենք պիտի Հիսուսին մոտենանք, Աստծո նա չի, այս խոսքը մեր մեջ սխալ ա դրվել, Աստծո նա չի, ով տաղանդ ունի կամ պարգևներ ունի, Աստծո նա է, ով Հիսուսին ա մոտենում, ամեն, եկեք կանգնենք աղոթքի, ուզում եմ այսօր Քրիստոսին մոտենալու մի նոր քայլ անենք, ամեն մեկս, ես վստահ եմ, որ դուք առավոտ էլ մոտեցել եք Տիրոջը, բայց հիմա, որ մենք ստեղ ենք, շատ հրաշալի կլինի, որ մենք մտածենք ևս մի անգամ Տիրոջը մոտենալու, ամեն, ուզեմ փակենք մեր աչքերը, աղոթքի մեջ լինենք, ու մեր սրտով Հիսուսին մոտենանք հիմա, թող մեր սրտերը բաց լինեն Հիսուսին մոտենալու համար, Սուրբ Գիրքն ասում ա, ամեն բան կանցնի, ես հավատում եմ այդ խոսքին, վստահ եմ դուք էլ հավատում եք, որտեղ տեսնում եք ամեն բան կանցնի, բայց մենք շատերս անցնող բաներին ավելի ամուր ենք կպել, քան նրան, ով հավիտելության մեջ մեր հետ ա լինելու, ով մեզ հավիտելություն ա խոստացել, սավուղն ամուր բռնեց իր աթոռը, իրանից վերցվեց, տղուն էլ չհասավ, Վաղամն ամուր բռնեց գումարը, մի քան օր հետո սպանվեց, չվայելեց բաղակի տվածը։ Ինչքան սենց բաներ կան, որ մենք ամուր ենք բռնել, բայց նա ով հավիտենականը, Դավիթը չէր ասում իմ աթոռը, իմ թագավորությունը, Դավիթն ասում էր իմ Աստվածը, ամեն, ուզեմ հիմա դու էլ աղոթքի մեջ ասես իմ Աստվածը, իմ Տեր, իմ Սիրելի, ես մոտենում եմ քեզ Սիրելի Հայր, քո ներկայությունը քաղցրայց Հիսուս, այս երկրպագության մեջ կուզեմ բացես սիրտդ ու շփվես Սուրբ Օգու հետ, եթե ներսումդ կան թաքնված կացիններ, թաքնված բաներ, սպանություններ, ես չեմ ուզում իմ անունը Կայեն կոչ, Կայենը հրաշալի անձնավորություն էր, զոհ է բերել Աստծուն, այսօր ստեղ շատ հրաշալի անձնավորություններ կան, ամեն մեկը զոհ են բերել այսօր Աստծուն, բայց կացինը մի օր իհայտ կգա, եթե ժամանակին չազատվեն կացինից, օ Տեր, եկեք դուրս բերեք այն ինչ որ Աստծունը չի մեր ներսից, ու մոտենանք Հիսուսին, ամեն, շնորհակալություն։
մասին, գիրքը գրում է հաղթողների մասին։ Հայտության մեջ գրված է, որ հաղթողները նրանք էին, ովքեր ապակեն ծովի վրա կանգնած էին։ Հաղթողները նրանք են, ովքեր ապակու վրա կանգնում են ու չեն կոտրում դա։ Ապակեն սրտի վրա էլ կկանգնեն ու չեն կոտրի։ Ամենափխրուն սրտին կմոտենան, բայց առանց կոտրելու կանցնեն, հաղթողները նրանք են։ Եթե իմ ներսում կացին կա, եթե ես Քրիստոսին մոտեցող մարդ չեմ, ես չեմ վերայեցեմ լինել։ Հաղթողները նրանք չեն, որ ուժեղ ձեն ունեն։ Հաղթողները նրանք չեն, որ կարողանում են իրենց ասածը առաջ տանել։ Հաղթողները նրանք չեն, ով հափշտակում են աջ ու ձախ, հաղթողները նրանք են, ովքեր փխրուն սիրտ են կարան չկոտրեն, անցնեն վրով, բայց չկոտրեն, խոսան են, տխրատեն, հանդիմանեն, բայց չկոտրեն, հաղթողները նրանք են։ Թող այսօր եկեղեցին լեցվի հաղթողներով, ամեն, թող այսօր եկեղեցին լեցվի Քրիստոսի աստղերով, մարդկանցով, որ մոտենում են Հիսուսին, մարդկանցով, որ ազատագրվում են ամեն մի բանից, որը փակում է մարգարեականի դուռը իրանց կյանքում ու իրանց միջոցով։ Եկեք խոնարհվենք Աստծո առաջ այսօր։ Եթե ես իմ ու մրջունի միջև օրինակ բերեցի, Աստված ավելին է ու մենք ոչինչ ենք։ Չգիտեմ դուք ոնց եք ընդունում, բայց Աստծո խոսքն ասում է, որ ես ոչինչ եմ։ Ես ինձանից մեծ բան չեմ ներկայացնում, ու չեմ էլ կարա ներկայացնեմ, երբ խոսքը գնում է հավիտենության մասին։ Մովսեսը երբեք կարմիր ծով չէր կարա ճեղքեր, Հեսուն երբեք Երիխովի պարիսպներ չէր կարա քանդել, եթե Հեսուին ու Մովսեսին աստղեր չդարձնենք։ Մի հատ արև կա, որից բոլորը լույս են ստանում։ Եկեք խոնարհվենք, հղկվենք, ճիշտ լինենք, ասատագրվենք, մոտենանք նրան, նրա ձեռքի մեջ լինենք, որ եկեղեցու վրա էլ հաղթություն բերեք, որ լուսինը պարտվի, որ խավարը պարտվի, որ մենք հաղթական ընթացք ունենանք։ Եկեք բացենք մեր սրտերը, խոնարհվենք Աստծո առաջ ու ասենք Տեր, ահա ես, որպես քո ձեռքի գործիք, քո առաջ խոնարհվում եմ իմ Աստված, խնդրում եմ մոտեցրա ինձ քո սրտին, ես քո սիրտն եմ ուզում Տեր, ես քո ներկայությունն ու մտերմությունն ու մոտիկությունն եմ ուզում իմ Աստված, ուրիշ ոչ մի բան ես չեմ ուզում։ Ես կուզեմ փակենք մեր աչքերը ու խոսանք մեր Աստծո հետ։ Ինքը միակն է, որ դու ունես, որ դու կունենաս, դու հիմա շատ բաներ ունես, բայց կգա ժամանակ, ինքը միակն է, որ դու կունենաս, որտև ինչ որ ունես անցողի կա, ինչ որ ունես կանցնի, ինքն ու իր խոսքը հավիտյան կմնա։ Ես միշտ Աստծուն ասում եմ, Տեր, Սուր գիրքը իմ համար չի, ես եմ Սուր գիրքի համար։ Ես եմ Իրանը, ոչ թե ինքը իմը։ Ես խնդրում եմ, որ Աստված սովորեցնի ինձ իր խոսքը իմ համար չօգտագործել։ Սպառազինության մեջ գրում է, որ դու լույսի մեջ ես կայնած, Սատանան խավարում է, ինքը քեզ լավ է տեսնում, դու չես տեսնում։ Դրա համար դու պարտավոր ես լավ սպառազինվածքն ել, որտեղ դու երևում ես։ Ու առաջին լույսը, որ քեզ գալիս է այդ րոպեին, որով դու կարաս ուրախանաս, դա կրակոտն հետնա, որ գալիս է դեպի քեզ։ Ու մենք շատ անգամ ուրախանում ենք նրանով, որը խոցում, սպանում, ոչնչացնում է մեզ։ Ցանկացած լույս, որ դեպի քեզ է, չի կարա Աստծուս լինի։ Ցանկացած լույս, որ դեպի քեզ է, չի կարա Աստծուս լինի։ Լույսը ներսումը պիտի ծնվի ուրիշի համար, քո համար էլ, բայց նա ուրիշի համար։ Լույսը քո ներսում պիտի ծնվի, դեպի քեզ լույսը, եթե եսակենտրոնությունը կկուրացնի քեզ, նաև լույսին կկուրացնի քեզ։ Ես ու դու իրավունք չունենք լույսին Աստծո խոսքին մեր տեսանկունից նայել։ Ես պիտի խոնարհվեմ Աստծո առաջ ու խնդրեմ, որ Սուրբ Հոգին սովորեցնի ինձ։ Սրբարանի հատակը դապիր էր կոչվում, դպրություն, սովորելու վայր, մարդիկ գնում էին ընդեղ, ոչ թե ուղղակի, որ պաշտոն էր պիտի մատուցեին, գնում էին լսելու, սովորելու Սուրբ Հոգին։ Իր տեսանկունից պիտի լինի խոսքին նայելը, ոչ թե իմ տեսանկունից, ու ցանկացած լույս, որ դեպի քեզ է, ինքը Սատանայից է, որտեղ դա եսակենտրոնություն է։ Ես ուզում եմ խոնարհվեմ Աստծո առաջ, վստահ եմ ամեն մեկը ուզում եք խոնարհվեք Տիրոջ առաջ։ Տեր, խոնարհեցրեմ ես քո ներկայության մեջ, մենք ուզում ենք քո խոսքը մեր ամեն անունից, պատվից, ամեն ինչից վեր դնենք, Տեր, ես չեմ ուզում քո խոսքը հասկանամ, ես ուզում եմ քո խոսքը բացատրես,
Ես ուզում եմ քո խոսքը դու ինձ բացատրես, դու ինձ հասկացնես իմ Աստված։ Ես չեմ ուզում քո խոսքից մենակ լույս վերցնեմ իմ օգուտի համար։ Ես ուզում եմ քո խոսքը լույս լինի իմ սրտի մեջ, Տեր։ Լույս լինի իմ սրտի մեջ, ես այդ լույսը մենակ ընդունեմ որ լույսի մեջ քայլեմ իմ Աստված։ Տեր, ես օշնում եմ քո զավակներին, որ ստեղ են, Տեր, որ իրենք ամեն կողմից օշնված են, Հայր։ Խոնարհեցրա մեր անձերը քո առաջ, Տեր։ Խոնարհեցրա մեր սրտերը քո առաջ, իմ Աստված, որ մենք սովորենք քեզ մոտենալ, Հիսուս։ Դու խոնարհներին շնորհ ես տալիս, շնորհակալ եմ քեզանից, Հայր։ Եթե զգում եք Աստծո ներկայությունը, զգում եք, որ Տերը մոտ է, ձեր սիրո խոսքը ու ձեր խոստովանությունը, կլինի սիրո խոստովանություն, կլինի ծովի հատակում, ջրի հատակում ընկած, ինչ-որ մի կացնի զենքի խոստովանությունը, որով շատ փայտեր ես կտրել, դու այսօր եք հագցնել ես, ու դեռ կշարունակես Աստծոտան շատ ձիթեր կտրել, խոստովանի դա, եթե չէ, խոսերը խոստովանի Հիսուսի, գրկի նրա ոտքերը, Հիսուսը ներկա է իմ Աստծո, ես քեզ սիրում եմ, Հիսուս, ես քեզ սիրում եմ, Աստծո, գրկի Հիսուսի ոտքերը, համբուրի նրա ձեռքը, եթե դու Աստղ ես, նրա ձեռքի մեջ ես, ունակ ես ամենուր իրա սրտին մոտ ես, Տեր, մենք խոստովանում ենք քեզ մեր վախերը, Տեր, խոստովանում ենք մեր չհավատալը, խոստովանում ենք քեզ չվստահելը, Տեր, խոստովանում ենք քեզ մեր սրտի մեջ, Հայր, դատապարտումը, խոստովանում ենք քեզ, Տեր, չարախոսությունն ու բանբասանքը խոստովանում ենք քեզ, Տեր, ես ուզում եմ Աստղ լինել, ոչ թե աշխարհի հասկացողության Աստղ, ես ուզում եմ էլ Աստղ լինել, որ Տիրոջը պետք է, որ Հիսուսի լույսը մի քանիսին էլ կարելան փոխանցել, դրա համար Տեր, ես խոստովանում եմ քեզ, խոստովանում եմ սիրելի Սուրբ Հոգի ամեն ինչ, ինչ որ իմ ներսում թաքնված է, բայց քեզանից չի, ուզում եմ ուղիղ լինել քեզ հետ ու մարդկանց հետ, Հայր, ուզում եմ սիրեմ ու չխոցվեմ, Տեր, Սիրելի Հայր, չեմ ուզում տեսնեմ Սատանայի կրակոտների լույսը, չհասկանամ ինչ է դա, չհասկանամ ինչ է դա, բայց ուրախանամ միակ ընթարկուչ իմանամ, որ խոցվեցի ու ես արմնական եմ լինում, չհասկանամ, օ, Տեր, հասկանում եմ դու լույսի մեջ ես, բայց արի այսօր սպառազինվի, խոնարհվի, մերժի, ես իմ լույսը, ու թաքնում եմ ի Հայրի մեջ, Պողոս առաքյալն ասում է, ինչ որ հայտնի է լույսը, լեցվի Աստղերով, որոն կլուսավոր են, կլուսինը պարգված են։ Եթե զգում ես հեն ինչ-որ ազատագրության աղոտքեր, եթե զգում ես, որ բերսոնը տեղավ, ես ուզեմ հիմա ենց ես աղոտքի ժամանակ, կողքինիտ համար, կամ եթե կարաշնորդվես ինչ-որ մեկի համար, որ ստեղը, մոտենաս, էլ քոսերը, որ Հիսուսին ես ասում, իրան էլ ասես, օշնես իրան, ու ասես, որ պատրաստ եմ քանեղության ժամանակ Աստղ լինել, որ քո կյանքի խավարները ոտքերի տակ արան,
ոչ քաղցր ներկայությունն եմ զգում ստեղ, որ սկսել էր փառաբանությունից շատ հզոր էր այսօր, բայց կուզեմ հիմա էլ ես վստահ եմ նույնը ամեն մեկը դեք զգում, որովհետև Տեր առաջարկություն չի անում մեր մեջ, Տերը սիրում է մեզ, կուզեմ մոտենաս մեկին կամ կողքին, աղոթես, օրհնես ու քո սիրո խոսքը ասես իրեն։ Չեմ ուզում սա դիտես որպես ուղղակի արարողություն, որտեղ սրտումս եկավ է։ Ոչ որոշել էի, ոչ ծրագրել էի, սրտումս եկավ, կուզեմ մոտենաս մեկին ու օրհնես իրեն, որտեղ Տերը քեզ մոտ է, դու աստղ ես, որ լուսավորում ես, կողքինիդ համար լուսավորող աստղ է։ Հիշում եմ Ռաֆի երբոր խոսքերը, որ կարդացին իտեղ, երբ որ աղկատանանդ էր, ուղարկի իմ մոտ աղկատի, որ հոգամի ավոր, երբ որ տկար անանդ էր, ուղարկի իմ մոտ տկարի, որ զորացնեմ իրան։ Սիրելի հայր, ոչնի հիմա ամեն մեկիս, որ զորացնենք իրար, հարստացնենք իրար, լեցնենք իրար, քաջալերենք իրար, վերսեցիր, ձերքը մեկնեցիր բույին։ Հիմա էլ ավատում են քո ձերքը մեկնած ադեկի մեր խրդիրները։ Վստահ են տեր, խաչի պահով խոնարվել ես, հարությանդը բարձրացել ես։ Ձերք տել մեկնած ադեկի ամեն մեկս, որ ստեղ նստած է։ Հայր, խնդրում եմ Հիսուսի արունով, քո սուրբ օգուզորությունով, քո մեկնած ձեռքը հիմա թող տկույ մեր ցավին, հոգու շնչի մարմնի ամեն մի ցավին, Հայր Հիսուսի անունով, խնդրում եմ ամբողջ դահլիճի համար դեր, մեկնած ձեռքի հպումն եմ խնդրում, Հայր, ամեն մեկի սրտի, մարմնի, մտքի, հոգու, զգացմունքն է։ Հիսուսի անունով, Հայր, քո զորությունը, քո սուրբը ազատագրող, հրաշագործ ու բժշկարար զորությունը թող բարձրացվի մեր ցավերի ու խնդիրների վրա։ Հիսուս Քրիստոս Նազարեցու ամեն։ Օ՜, Տեր, հալելույա, իրոչ ձերքը մեկնած ադենիք ես, ուրեմն իրա ձերքի մեջ կա, էր ինչ կեզ պետք է, ընդուն իր հավատքով, լվացվի իրա ներկայության սերումոնի ավազանը, ընդուն իր հավատքով, ուրշվացվով։
թվականին մի տեղ էի, մի հատ մարդ էր ու բառ ասեց, 22 տարի այդ բառերը սրտիս մեջ են, ու ես միշտ էս երկուսից վախ եմ ուրում, ինքն ասեց վախ ու քեն, 22 տարի այդ ձգտումն այս երկուսը չլեն իմ սրտում, ու ես հիմա զգում եմ, որ Աստված շատ վախել մեզանից հեռացնում այս ես հիմա որտեղ է որ ունեմ, ես երկուսն եմ որ արմատները, Կապանում ունենեմ, Ստեփանակերտում ունենեմ, իմ հիմնական քարոզների, հիմնական թեմաներից ես երկուսն եմ, վախը ու քենը պիտի չապրի մեր սրտում, պիտի չմնա մեր սրտի հատումին, պիտի խոսքում անված ու դուրս եկած, որ մարգարեն ազատում, ես կուզեմ ենք, այս ներկարության մեջ տիրոջը պաշտենք երկրպագենք, որտեղ մեկ մի բժիշկում ենք, մեկը կարա մեր կյանքում փոփոխություն մերի ամեն, ուժով չի, զորությունով չի, լավ երկով չի, ոչ էլ լավ պատկանքում, Հիսուսով ամեն, ուժով չի, զորությունով չի, տիրոջը չի, եկեք պաշտենք տիրոջը վստանում տեր ազատագրելա, ազատագրումը կշալնակ ետ ելեն մեր կյանքի, ու մեզ կլեցնի իր ասուրթովով։ Ես չեմ ուզում վախում կեն ուվակի գնան ու ես դատար լինեմ, հետո 7 անգամ ավիրի ուժեր գան, ես ուզում եմ սրտոտի լեցնի ամեն, շալ մենք ենք դինոչը երկրտ